դրականություն արգելի գործընկերներ, ուրեմն մենք խոստացել էինք, որ ցանկացած դեպքում, երբ որ մեծ ռեֆորմ կառավարությունը կառաջարկի, մենք ամեն ինչ անենք, որ ներկայացնենք այդ ռեֆորմի մեր տարբերակը, այսինքն մեր մոտեցումը, թե ոչ թե ուղղակի ինչպես շատ դեպքերում նաև նախկինում է արվել, այսինքն երբ որ ինչ-որ առաջարկություն կա և քննադատում ենք, ասում ենք, այս է շատ վատ է, բայց ինչ, այդ ինչը չկա։ Հիմա սա նաև ես պետք է ասեմ, որ ես փորձում ենք երբ դաշինքի ժամանակվանից ենք սկսել, ինձ այդպես էլ շարունակելու ենք, այն ինչ որ գտնում ենք, որ ճիշտ չէ և չի կարող խնդիրները լուծել, մենք մեր խնդիրները լուծող տարբերակը պետք է առաջարկենք։ Ուրեմն կառավարությունը արդեն հաստատել է կառավարության կառուցվածքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ողորմությունները և գրանցումներ կատարելու նախագիծը, հրապարակված է, ինչպես գիտեք կառավարության այդ նախագծով, որը կքննարկվի արդեն պետաիրական հանձնաժողովում, հետո պլենար նիստում, հաջորդ 4-օրյա նստաշրջանի ընթացքում, առաջարկում է կառավարությունը կրճատել, բայց մեր կարծիքով այդ կրճատումը նստելիության ունի ֆորմալ առիթ տեխնիկական բնույթ, այսինքն նախարարությունների թիվը կրճատել, ցույց տալու, որ նախարարությունները ավելի քիչ են, քան նախկինում էր, բայց բազմաթիվ հարցերի պատասխաններ չկա։ Մենք միշտ ճշտել ենք, որ կարևոր հարցի պատասխանը հետևյալն է, որ արդյոք այդ փոփոխությունը ներում է նրան, որ ուրիշ մեկ տարի առաջ փետրվար ամսին ընդունված օրենքներով այդ սուպերվարշավետական համակարգը վերափոխում է, թե ոչ, առաջին հարց, երկրորդ հարց, արդյոք այդ փոփոխված տարբերակով կառավարությունը և գործադիր իշխանության մարմինները դառնում են խորհրդարանական վերահսկողությանը ավելի հաշվետու և ենթակա խորհրդարանական վերահսկողության, և երրորդը, արդյոք արդյունավետ է այդպիսի կառավարություն ունենալ, և այդ խնդիրները, որոնք դրված են կառավարության առջև, այդ խնդիրները կարելի լուծվել այդ տարբերակում։ Ես պետք է ասեմ ձեզ, որ կառավարության տարբերակում նախագծի չկան այս երեք հարցերի պատասխանը։ Եվ ըստ էության մենք հիմա ես կհրապարակեմ ճիշտ հագիրջ մեր նախագիծը, հետո նաև էլեկտրոնային հրապարակվի նախագիծը մանրամասը։ Եթե տեսեք մենք ինչ ենք առաջարկում, մենք առաջարկում ենք կառավարության մի այնպիսի կառուցված, որտեղ վարչապետին ենթակա, կառավարությանը ենթակա մարմիններ չեն լինում, բոլորը ներառված են կառավարության հիմնական կառուցվածքի մեջ, բոլորի համար կան քաղաքական պատասխանատուներ, որոնք լուծվում են առաջին հերթին խորհրդարանական վերահսկողության և խորհրդարանական երկիր լինելու խնդիրը, որտեղ մենք խորհրդարանական երկիր լինելը հայտարարել ենք, բայց այդպես էլ չենք դարձել, ճանապարհի վրա ենք միգուցե, բայց դրա համար պետք է համապատասխան փոփոխություն իրականացնել։ Մյուս կարևոր հարցը, կառավարության կառուցվածքի նախագծով առաջարկվում է, ուրեմն սփյուռքի նախարարությունը կրճատելու զուգահեռ ստեղծել սփյուռքի հանձնակատարի մարմին իր գրասենյակով, հետևաբար այդ հանձնակատարը, քանի որ գործող սահմանադրության կառավարության անդամ չէ, ելի դուրս է մնում խորհրդարանական շփումներից և խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու տիպիկից։ Մենք առաջարկում ենք հանձնակատարի գրասենյակի փոխարեն փոխարշապետի վերապահել հայրենադարձության և սփյուռքի հարցերը։ Եվ այսինքն ըստ էության պահանջ երեք փոխարշապետների հաստիկները, որտեղ իրենք առաջարկում են առաջին փոխարշապետը կրճատել և սփյուռքի հետ շփման մակարդակը ավելի բարձր մակարդակ տալ, այսինքն այն վատ ուղերձը, որ սփյուռքի նախարարությունը կրճատվելով տրվել է սփյուռքին, փոխել ավելի լավ ուղերձով ավելի բարձր մակարդակի շփման, այսինքն նույն գրասենյակը կարող է սպասարկել փոխարշապետին կառավարության աշխատակազմում, որը կզբաղվի հայրենադարձության և սփյուռքի հարցերով։ Սա սփյուռքի նախարարության հետ կապված։ Եվ նաև հաշվետու կլինի, որովհետև գիտեք փոխարշապետները գալիս են խորհրդարան, այսինքն կառավարության անդամ են և սահմանադրությամբ նրանք խորհրդարանի հաշվետու են։ Եվ մյուս կարևոր երկու հանգամանքներ, որ ցանկանայի անդրադառնալ, դա գյուղնախարարության և մշակույթի նախարարության հաշվետու են։ Շատ են ուսումնասիրել, շատ են խոսել տարբեր փոխադրումների հետ։ Ուրեմն մի երկրում, որտեղ ՀՆԱ-ի 16%-ը, անցյալ տարվա տվյալները գյուղատնտեսության ոլորտից է, այդ երկրում ուղղակի կրճատել գյուղատնտեսական զբաղվող այդ ոլորտը
կանա տալքով, այդ որորդում այո ազատ մրցակցում են այդ ապահովող հետևող նախարարությունը, մենք կարծում ենք, որ սխալ է, միգուցե շատ զարգացած լրացիական հնդկություններ ունեցող երկրներում, կարելի է նման ձև ազատ թողնել, ասել, Թուրքիա ինքներս ոլորտում ազատորեն զբաղվեք և զարգացեք, բայց Հայաստանի պարագայում, գիտեք, մեզ համար ընդունելի չեն նախկին հաստատները, որ այն նախկինում վատ աշխատել ու նախարարություն, պարզապես. Բայց հիմա կարելի է պահպանել ու նախարարություն և լավ աշխատել, արդյունավետ աշխատել։ Եվ ագրարային, այնպես մոտավորապես կարելի ասել, ագրարային երկրում, հա, որտեղ գյուղը թերքի տվյալները նաև ասենք, ինչքան գյուղը թեր կարտադրել Հայաստանում, մենք ունենք գյուղ նախարարություն, սա գյուղ նախարարության մասը։ Մենք պնդում ենք, որ պետք է պահպանել երբեք կառուցվածքը։ Եվ նաև մենք պահպանում ենք մշակույթի նախարարությունը, եթե դրա հետ կապված այդ հարցերի համասին կպատասխանեմ։ Ես պետք է ասեմ, որ ընդհանուր մեր կառուցվածքով մենք ունենում ենք 14 նախարարություններ, որտեղ ըստ էության արդեն նշեցի, ներառված են բոլոր մարմինները։ Որպեսզի վիզուալ մենք բոլորս պատկերացնենք, թե ինչ նկատի ունենք, ես հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ կառավարության կառուցվածքի առաջարկի տարբերակը, ընդունում եմ ներկայացնել, հետո կներկայացնենք նաև մեր տարբերակը։ Տեսեք, սա ի՞նչ բացի պահի, տեսեք, սա կառավարության այս պահին առաջարկած տարբերակը։ Այսինքն կա վարչապետ, կա փոխվարչապետ, երկու փոխվարչապետ և 12 նախարարություններ։ Այս հատվածը, այս ամբողջ հատվածը խորհրդարանական վերահսկողությունից դուրս է։ Այսինքն այն, որ ասում է, որ կգան, բան կանենք, բայց այս ամբողջ տիպիթը, այս տիպիթը ամենակարևոր տիպիթը։ Այստեղ ոչ տնտեսություն կարա զարգանա, ոչ կորուպցիա դեմ կարող պայքարել, եթե մենք չունենանք նորմալ խորհրդարանական կառավարման երկրին հարիր համար։ Հիմա նայեք ներքևում։ Այս հատվածը կառավարության ենթակա մարմինն է, այսինքն այստեղ վարչապետի ենթակա մարմինն է, այստեղ կառավարության ենթակա մարմինն է։ Այս հատվածը նույնպես վերափոխվել է 1 տարի առաջ և դրսչական մարմինները ստեղծելու նախարարությունների կազմերից հանելու նախարարությունները թույլատրելու և կենտրոնացնելու էլի վարչապետի աշխատակազմի և վարչապետի տակ։ Ինչու է սա արվել այն ժամանակ, բոլորս գիտեն, ինչու է արվել։ Ինչու պետք է սա հիմա փոխվի, էլի բոլորս գիտեք։ Եթե սա նայեցիք, հիմա մեր տարբերակցությունը, հա՞։ Իսկ այդ որ մարմիններն են մշտականությունը։ Հիմա հետո ցույց եմ տալիս, եթե մենք սա կարենք, հետո կդնենք ստեղ կնկարենք, եթե ուզում ենք, բոլոր մարմինները Երևանում են։ Այսինքն հիմա կառուցվածքը առաջարկող սա է։ Եթե օրենք ընդունվի կառավարության կառուցվածքի մասին, կլինեն 12 նախարարություններ, ԱԱՀ-ն, ոստիկանությունը, պետական վերահսկողական ծառայությունը, վարչապետի ենթակա, և կլինեն այս բազմաթիվ մարմինները, որոնք կառավարության ենթակա մարմինները, էլի որևէ քաղաքական պատասխանատու խորհրդարանական եկող այս մարմինների մասով չկա, խորհրդարանական վերահսկողության իմաստով է։ Հիմա ցույց տուր մեր տարբերակը։ Հետո ես կդնեմ, կնկարեք։ Հիմա սա մեր տարբերակն է, որը ավելի պարզ է և քաոս չկա այստեղ հստակությունը։ Մեր տարբերակում էլի գործադիր իշխանությունը կա, վարչապետ, երեք փոխվարչապետ, այսինքն նշեցինք, որ այստեղ Թուրքիի հարցերով փոխվարչապետ են առաջարկում, որը կոչվում է Թուրքիի հետ կապերի հայրենադարձության հարցերով փոխվարչապետ։ Եվ ունենք 14 նախարարություններ, դրանք են ազգային անվտանգության նախարարությունը, որտեղ ից դուրս է գալիս անպայման քնչական դեպարտամենտը և միանում է քնչական կոմիտեի, որը երել է նախկինում, որպես ռեֆորմ, սակայն այն ժամանակ ԱԱՀ-ի ղեկավարությունը թույլ չի տվել։ Նույնը վերաբերում է պետական եկամուտների կոմիտեի, էլի երել է ռեֆորմը, քնչական կոմիտեն պետք է դուրս գա, միանա քնչական մարմինը պետք է եկամուտների կոմիտեի, դուրս գա միանա քնչական կոմիտեին, բայց այն ժամանակ ղեկավարը գնացել է, ասենք, նախագահի մոտ, Սերժ Սարգսյանի մոտ, ասել է, եթե հանեք, հարկերը չեմ հավաքում։ Մարմինը մնացել, բայց բոլորին հարցրեք, ասում են դա չաղ ու չար, այդ մարմինի ձեռքում։ Եվ այսինքն նախարարությունները դառնալու պարագայում քնչական մարմինները տեղափոխում են քնչական կոմիտե, ես ուղղակի նկատի ունեմ։ Հետո աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, առողջապահության նախարարություն, արտաքին գործերի նախարարություն, գյուղատնտեսության նախարարություն, խոսեցի դրա մասին, արտադրության նախարարությունը մենք վերաբերում ենք իրավական հարցերի նախարարություն, որովհետև Հայաստանի արտաքին համագործակցության արտադրություն Հայաստանում իրականացնում են միայն դատարանները։ Եվ մեր ժողովրդին երկար տարիներ մենք գցել ենք շփոթության մեջ, եւ երբ որ ասում են, այս երկրում արտադրություն չկա, ի՞նչ արտադրության նախարար կամ արտադրության նախարարի տակ կարող են արտար դատավճիրներ եւ վճիրներ, պետք է լինի իրավական հարցերի նախարարություն։ Ես եմ արտադրության նախարարությունից։ Քրթության, գիտության եւ սպորտի նախարարություն, մշակույթի նախարարություն
Ենթակառուցվածքների եւ տարածքային զարգացման նախարարություն, ներքին գործերի նախարարություն, որի մեջ ներառված է այնը, այսինքն այնը եւ ոստիկանությունը միասին, մենք ստեղծում ենք ներքին գործերի նախարարություն։ Շատ երկրներում կան, կարող օրինակներ ասել կամ երկրների, այսինքն ներստեղության երկու ծառայություններ, որոնք կոնկրետ ծառայություններ իրականացնում, նաեւ հիմա դասեք այնը օրինակ զինված ծառայությունը իրականացնում ջրամարներում ռազմավարական տանկեր օգտվում։ Ըստերության պետք է մտնի մի նախարարության տակ եւ քաղաքական մեկ պատասխանատու ունենա նշված ոլորտի համար։ Եվ ոչ թե վարչապետ անձամբ պատասխանատու, հիմա ինչպես հիմա է։ Հիմա վարչապետն է մինիստրը ըստերության, չկա այդ նշանակյալ ուղղակ, որ քաղաքական պատասխանատու։ Եվ մյուսը շրջակա միջավայրի պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարություն, տնտեսական զարգացման եւ նորարարությունների նախարարություն եւ ֆինանսների նախարարություն, որտեղ պետական եկամուտների կոմիտեն ներառված է առանց իր քնչական մարմինը։ Այսինքն մենք առաջարկում ենք 14 նախարարություններ եւ 3 փոխարշավել ունեցող համակարգ, որտեղ չկան, որ այս ամբողջությամբ խորհրդարանական դիմություն։ Այստեղ չկա մարմին այս համակարգում, որը դուրս է մնում խորհրդարանական կառավարման երկրի խորհրդարանական վերահսկողությունից։ Հիմա բնականաբար ինչ որ նյուանսներ կարող հարցերից ասեմ, որտեղ ժամը կես ժամից դիս ունենք, բայց հիմա կարծեմ հարցերի միջոցով փորձենք բան։ Ուզում եք ստեղ դրեք մեջտեղում, հա, նախարարը։ Ինչ է։ Դե բոլորը հարցեր։ Հիմա կարող ենք արդեն հարցերին պատասխանել։ Մենք այսօր ստորագրել ենք նախագիծը եւ ուղարկել կառավարությանը։ Այսինքն մենք նախագիծը ուղարկել ենք կառավարությանը, սա ինչպես գիտեք, համանալության կառավարության մոնոպոլիան է այսպես կոչված, եւ մենք չենք կարող այն նախագիծ գրել։ Սա առաջարկություն է։ Այսինքն, եթե առաջարկությունը կառավարության կողմից հարկական որոշում լինի, որ ուզում են, մենք կարող ենք նստել եւ քննարկել, օրինակ, այս մարմինների մեջ, տեսեք, այն մանը դրված է օրինակ։ Օրինակ, այս մասով կարող ենք քննարկումներ ունենալ եւ որոշակի զիջումներ քննարկել երկու կողմից։ Սա առաջարկություն է, մենք սրանից ավել դառնում չունենք հարաբերակցություն այլ նախաձեռնության հանդես բան։ Մոտավորապես Նիկոլ Փաշինյանի տեսակետ մոտեցումը հայտնի է դառնալու, նախնական ինչ որ տեսակետ։ Ժողովուրդ ջան, ասում այսօր մենք ուղարկել ենք կառավարությունը սա տեսակետը հայտնի։ Նիկոլ Փաշինյանի տեսակետը հայտնի է, որը նա ասել է ժամանակին, օրինակ, որ ԱԾ-ը ոստիկանությունը պետք է դառնա նախարարությունը։ Ժամանակ։ Այո, պետք է սուպերաշխատական համակարգը վերապոխվի։ Դրանք այս հետո մնացած տեսակետներն են մեզ հայտնի, բայց ես նախատեսի վերաբերյալ մենք առաջինը ճիշտ ենք համարել նման հրապարակային ձևով ներկայացնել նախագիծը, եւ նաեւ միաժամանակ այն արդեն ուղարկված է կառավարություն, հետեւաբար ժամեր անց այն կտեղադրվի կայքերում որպես առաջարկություն, հասանելի կլինի բոլորին։